Այսինքն Աղավնոն հանձնել ենք Ադրբեջանին այս որոշումը տալու, որ ճանապարհ այստեղով սահմանի ուղեգիծը ճանապարհ այդտեղով պիտի անցնի այսօրվա Ադրբեջանի նշաստեղով։ Սա ինչպես է գործը կատարվել, ինչպես է որոշվել, ես չգիտեմ, ես այս մեղսակիցներ եմ տեսնում այս բաների մեջ, որ Ադրբեջանի հետ միասին այդպիսի որոշումներ են կայացրել։ Սա որոշում է, որի արդյունքով Սոսն ու Աղավնոն տրվում են Ադրբեջանի։ Արցախի իշխանությունները նույնիսկ այնքան իրենց որոշումը հիմնական են համարում, որ ներկայացուցիչ է գալիս Աղավնոնը և սպառնում է, եթե դուք չգնաք այստեղից, ձեր ամեն ինչը ձեռքից կառնեք, հոսանք անջատել են արդեն և այլն և այլն, իսկ տները եթե այրեք, արդեն ձեզ ուրիշ ոչինչ հատուցում չի տրվի։ Դա ի՞նչ անելու գործ է։ Մի երկրի ղեկավարություն, որ իր ժողովրդի համար է իբր թե մտածում։ Ադրբեջանի նպատակը Աղավնոն չի իհարկե, ես կարծում եմ նրա նպատակը այն է, որ Լաչինը վերձորը ունենա իր ձեռքի տակ, քանի որ Բարսունքի վրա է, հսկում է տարածաշրջանին և այլն, և կողքի բարձունքներն էլ ունենա։ Մենք ունենք, միայն Մոսկվան ունի, ճիշտ է ասում, միայն Մոսկվան ունի, Հայաստանին, Ադրբեջանին նույնիսկ ցույց չեն տվել այդ ինչ է, որտեղ է գծված այդ սահմանը։